ասացիք, քաղաքաշինությանը, հա, չեք վստահ ամեն ինչ այստեղ տեղի Իմ օրակարգը ավելի քաղաքաշինական է այս պահին, բայց իրականում բայց քանի որ սա ավելի քաղաքական օրակարգ է, դուք ինչու չեք վստահում իշխանություններին։ Ծալենք մեր մատերը ոլորտներով կուզեք։ Իրականում սա կատակ է, բայց եթե լուրջ վերաբերվենք, գիտեք, ես վերջերս օրինակ Քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից որևէ մեկը որ պաշտոն է ստանձնում, եթե նկատել եք, Facebook-ում ոնց որ իրար շնորհավորում են, այդ մի քանի հոգի, չգիտեմ, 500, 1000 մարդ, գրում են ի գործ։ Ես ուղղակի տենց մենք մեր մի օր կուսակցությունով, Հաղթանակ կուսակցություն մեր ընկերներով ընդհանուր քննարկում ենք եւ հասկացանք պետք է գրել ոչ թե ի գործ, պետք է գրել ի ձախողում։ Տենց հեշթեգ ենք սարքել, որպես ի ձախողում, որովհետեւ չկա որևէ ոլորտ, հատկապես օրինակ վերցնենք Երևանի համար շատ կենսական նշանակություն ունեցող կարևոր, գիտեք, տենց շատ կարևոր, որտեւ այդ վերաբերում է քաղաքի ապագային, որոնք վերաբերում է հետագայում նաև քաղաքի բնականոն գործունեության։ Եկեք վերցնենք տրանսպորտը, որը մենք տեսնում ենք տրանսպորտին ինչքան փոփոխություն է։ Եկեք վերցնենք աղբահանությունը, եկեք վերցնենք օդի աղտոտվածությունը, սոցիալական հարցերը, մշակութային բոլոր հարցերում մեծ ձախողում ամբողջ երկրում։ Եվ օրինակ այսօր մենք տեսանք ավագանում, ուղղակի շատ թարմ է, ասեմ, որ տեսնում ենք այդ խնդիրները նաև ավագանու անդամների միջև եւ քաղաքապետի, որտեվ այստեղ խնդիրը շատ խորքային է, որտեվ Երևանի ավագանու ղեկավարը չպետք է լինի քաղաքապետը։ Մենք անընդհատ փորձում ենք դա ասել, որտեվ դա շահերի բախում է, նույնն է ոնց որ երկրի վարչապետը լինի նաև ազգային ժողովի նախագահ։ Այստեղ բնականաբար մարդը չի կարա շատ տենց, ասենք, եթե ավագանու անդամը կարևոր չի որ կուսակցությունից, որ ֆրակցիայից, փորձում է ինչ-որ մի բան ասել, որպես քաղաքապետարանի աշխատակիցը, որտեղ ինչ-որ թերացել է, զլացել է, եւ չգիտեմ, անփութություն արել եւ այլն կամ կոռուպցիոն։ Քաղաքապետը փոխանակ դա որը կշտամբի կամ ասենք ասի հետևողական կլինեն կամ ինչ-որ ծառայողական քննություն կլինի կամ ներողություն, միանգամից փորձում է քաղաքապետարանի աշխատակիցներին պաշտպանել։ Սա շատ մեծ, սա ընդամենը օրինակներից, այդ խնդիրների բուրգից մեկն է։ Բայց որ ասում չեմ վստահում, տվյալ դեպքում չենք վստահում, որտեվ մենք հիմա նույնը չենք վստահում քաղաքային իշխանություններին, որ ուզում են ինչ-որ կասկածելի գործարք անեն, Կասկադի վերևը, ասենք, թամանյանական կարևոր նախագծի, որ ասենք Ջիմ Թորոսյանի, Սարգիս Գուրզադյանի եւ Ասլան Մխիթարյանի հետաքրքիր Երևանի համար ամենակարևոր ճարտարապետական այդ կոթողի մասը, որը Կասկադը միացնում է 50-ամյակի հետ, այդ եւս մյուս մեր հայրիս համար շատ կարևոր ճարտարապետական եւ այդ անսամբլի, որոշել են ինչ-որ մեկին անհասկանալ, ինչ-որ գիշերային մի հատ կասկածելի գործարք են արել առանց ավագանու որոշման, առանց քննարկելու մասնագիտական հանձնաժողովներով Երևանի ճարտարապետների հետ, առանց քննարկելու, չգիտեմ, հեղինակների կամ համահեղինակների ժառանգ եւ այլն նման խնդիրներից, եւ սա օրինակները գնալով շատ ավելի շատանում են։ Եվ սենց գալիս է չեմ վստահումը, որտեվ սենց փոքր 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 մենք տեսնում ենք մի հատ ընդհանուր ունենում ենք մի հատ մեծ նկարագիր, որը տեսնում եք սարսափելի է Երևանի համար եւ Հայաստանի համար։ Ի պատասխան օրինակ ձեր նշածների ասում էր դուք կյանքում էիք նման բաներ տեսել, 30 տարի դուք ինչ եք տեսել, ու ասեց այս ժողովուրդը փափախով քուրդ չի, ամեն ինչ տեսնում է։ Ես ոչ թե քննարկեմ տվյալ ձեր անձի ասածը, այլ ես կասեմ այդ որ 30 տարին ասում է, իրականում շատ տգեղ խոսույթ է, որտեվ սովորաբար նայում ենք Facebook-ում տարբեր նախարարությունների, մարզպետարանների, չգիտեմ, քաղաքապետարանի Երևանի վերջի 30 տարին երբևէ չի եղել, առաջի անգամ 20 տարվա, այնց են ասում, ոնց որ Նայիրիտ գործարան են ստեղծել ժամանակին, հա, լավ է փակվեց, ոնց որ ատոմական են բացել, օդանավական են ստեղծել, ոնց որ, չգիտեմ, պարի պետական են հիմնադրել կամ օպերայի բալետ, այդ մարդիկ այդ ժամանակ, այդ մարդիկ, երբ որ այս երկիրը ստեղծել են, այդ պողոտաներն են բացել, այդ գործարանները հարյուրավոր, չգիտեմ, մշակութային օջախները, համոզված եմ, երբեք որևէ թերթում, որ դուք բացեք արխիվը նայեք, տենց մեծամիտ խոսույթ երբևէ չի եղել։ Հասկանում եք, ոչ մեկ չի ասել 36, ասենք նույնն է բուսաբանական այգին, երբ որ հիմնել են, ոչ մեկ չի կանգնել թերթերում, ասել առաջի անգամ հայ ժողովրդի համար։ Մարդիկ իրենց գլուխը կա խանում են։ Եվ նայում ես մի հատ հասարակ մարզպետա, քաղաքապետա միտեղ, չգիտեմ, համայնքապետա իր Facebook-ում էջում ա գրել, այսօր աշխատանքային այցով գնացի այսինչ գյուղ, ոնց որ ձեռ առնեն մարդուն։ Մարզպետը իր գործով գնացել է մի հատ ինչ-որ քաղաք, այսօր աշխատանքային այցով, այսպես բաներ կա, որ պետք է դուք բոլորս, մենք եւ լրագրողները եւ ընդհանրապես քաղաքացիական հասարակությունը ուշադրություն դարձնը։ Դրա համար էլ ստեղծում է շնորհակալություն Սրբազան շարժմանը, որ հատկապես երիտասարդական թևին, որ սենց բաներ են նախաձեռնում, որ իրական որտեվ այս խնդրի լուծումը, հավատացեք, երիտասարդությունն է։ Որովհետև մենք վերջին Երևան քաղաքի ավագանու ընտրությունն 850 հազար ընտրողից մասնակցել է 250 հազարից քիչ մարդ։ Եվ այդ հիմնական չմասնակցող եղել են այս երիտասարդությունը, որովհետև մենք նաև Հաղթանակ կուսակցությունով առաջարկեցինք, որ եկեք փորձենք, օրինակ, գիտեք, մենք հիմա մասնակցում ենք նաև որպես դաշինք Փարաքար համայնքում, մենք ուզում ենք, ասում ենք, եկեք պիլոտային ծրագիր անենք, փոքր, փորձենք ընտրությունների օրը քվեարկություն անենք էլեկտրոնային։ Այ դա հենց նա է, որ երեխաները կսկսեն, կներեք, երեխաները, երիտասարդները կսկսեն մասնակցել ընտրություններին, որովհետև բոլոր ունեն սմարթֆոններ, չէ՞։ Բայց այդ մարդիկ չեն գնում, մենք գնում ենք ընտրությունների ֆլայերը տալիս ենք երիտասարդներին, երիտասարդները միանգամից հետ էին կանգնում, ասում են չեն ուզում ֆլայեր վերցնել, որովհետև իրանք քաղաքականությունը ասում են ինչ որ վատ, բացասական կամ կներ նաև ասեմ կեղտոտ խաղերի հետ։ Այ պետք է երիտասարդները սա հանել իհարկե։ Պարոն Մնացական, քանի որ իրենք վերջին 30 տարիներն են անընդհատ թմբկահարում, վերջին, քանի որ դուք նաև եղել եք քաղաքային իշխանության մաս, հա, դուք կենտրոնի թաղապետի պաշտոնն եք զբաղեցրել, ձեր կառավարման տարիներին կոռուպցիան ինչքանով էր, այսպես ասած, ահագնանում, հա, որովհետև վերջին շրջանում ամիս չկա, որ քաղաքապետարանում, թաղապետարաններում ձերբակալություններ չլինի կաշառքի գործով մասնավորապես։ Դե իհարկե սարսափելի բան է, ես ձեզ ասեմ, օրինակ նախ այդ մեկ տարին, որ ես աշխատել եմ կենտրոն վարչական շրջանում, երբևէ նման սկանդալ որևէ պատմություն չի եղել, բայց դրա հետ մեկտեղ անգամ մի հատ անօրինական կոֆե ապարատ չի դրվել, կարելի ասել, Երևան քաղաքում, հատկապես կենտրոնում, գիտեք, կենտրոնը այդ առումով միշտ ամենատուժվածն է, որովհետև կենտրոնն է, տուրիզմը եւ այլն, շարժը շատ է։ Բայց այդտեղ շատ ավելի նաև գալիս է խորքային խնդիր, հատկապես կոռուպցիա առումով։ Դա նախ նա է, որ էլի ոնց ասում եմ, ոնց որ ավագանի եւ հարցը լուծված չի Երևան քաղաքի մասին օրենքը, որ չպետք է քաղաքապետը լինի, հա, նույն ձև Երևանի շատ ճիշտ տեղաբաշխացի թաղապետերի եւ վարչության պետերի գործառույթները, որովհետեւ դրա համար այսօրվա այս մի քանի վարչության պետեր, նախկիններ կա, որ հիմա այդ գործով ասում են, ես իրականում շատ մեծ ցավ եմ ապրում, որովհետեւ նույն այդ այսօրվա կալանավորված անձանցից մեկը, որը ժամանակին ոստիկան էր, ինձ հետ հավասար եւ մեր շատ գործընկերների հետ, մենք հիշում ենք, այս օպերայի կաֆեները ապամոնտաժեցինք։ Եզակի մարդկանցից էր Գուրձաձյանը, որ մեր հետ որ այս օպերայի կաֆեներում իրոք այդ մարդիկ շատ բան են, այդ մնացած որ բոլոր մասնակիցները ճանաչում եմ, այդ 4 էս վերջինն եմ ասում, ամեն մեկը ինչ որ մի լավ բան արել է Երևան քաղաքի համար։ Բայց ես իմ համար ծիծաղալի է, որ լսում ինչ որ 100 հազար դրամների համար այդ մարդիկ ընկել են այդ պատմության մեջ։ Դա դրա դեպքում պետք է իհարկե եթե տենց բան ապացուցվի, շատ վատ է, շատ ամոթ է մեզ բոլորից։ Բայց այդ մարդիկ էլ քաղաքի համար բան են արել, բայց եկեք հասկանանք խնդիրը որն է։ Մենք լսում ենք մի տեղից մարդիկ ասում են, կարդում ենք լուրերով միլիոններ են վերցնում շինթույլտվությունների կամ այդ ավարտական ակտերի համար, իսկ այդ տղեկը, որ այդքան առավոտից իրիկուն արել են, հա, գնացել են ինչ որ 100 հազար դրամի համար ընկել են պատմությունների մեջ։ Իհարկե վատ է, իհարկե պետք է արմատախիլ անել, չի կարելի ընդհանրապես արդարացնել որևէ բան։ Բայց ես բերում եմ ընդամենը մի օրինակ, որ Երևանը եւ նման, հատկապես Երևանը մայրաքաղաքն է, սխալ է կառավարվում։ Այս սա ամենակարևոր հարցը է, մենք պետք է խորքային ենք, որ ինչի մասնակցային կառավարումը ընդհանրապես Երևանում չկա։ Այսինքն դու որոշում ես, որ մի քաղաք ընդամենը որ անցել է տես ցածր մասնակցություն ա ունեցել եւ ստացել են իրական բնակիչների 10%-ը դեռ չեն ստացել քվեն, եւ այդ 10%, 9% ստացած քվեով քաղաքական ուժը որոշում է, որ գույքը հարկը պետքա բարձրացնի։ Այն դեպքում որ մարդիկ տանը նստած առանց հարցնելու, առանց ինչ որ որևէ բան։ Նույնը ասենք, էլ չեմ ասում մնացած անտրամաբանական բաները, որ աղբանությունը եւ այլն քառակուսի մետրով են ասում, տրանսպորտը ընդհանրապես մենք փորձում ենք քանի տարի ասում ենք Երևանում հասարակական տրանսպորտը պետք է լինի անվճար։ Ես ամենայն պատասխանատվությամբ ասում, խնդրում եմ, պատրաստ եմ եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից կլինեն մասնագետներ, գնանք դեպատի, խնդրում եմ կազմակերպեք, բացատրեմ որտեղ է հնարավոր այդ փողերը։ Երևանը ունի քնած փողեր, որ երբևէ որևէ մեկին ընդհանրապես չի հետաքրքրում։ Մենակ անպայման ուզում են գույք հարկը բարձրացնել, չեմ ասում այդ անգրագետ է վիրավորական այդ բառապաշարը, որ կենտրոնի բնակիչը ծախի գնա։ Հասկանում եք, ինչքան դեբիլություն է, կներեք բառիս համար եւ ներողություն կոպիտ է հնչում բառը եւ որպես դիագնոզ, բայց պատկերացնում եք Երևան քաղաքի կենտրոնում որևէ մարդիկ, ասենք որևէ ընտանիք, որը ստացել է, ժառանգել է բնակարանը, ասենք իրանց ծնողներից, որը գտնվում է Բաղրամյանի հարակից որևէ փողոցում, Անտառայինում կլինի, չգիտեմ, Կիլիկիայում կարող լինի, Այգեստանի կողմերը, որը ունի, ասենք, մինչև 500-ից 1000 մետր հող։ Այդ մարդիկ հիմա տալու են տարին 1 միլիոն դրամ, տարին 1 միլիոն դրամ, մարդկանց, այդ մարդիկ ապրում են թոշակով։ Այդ մարդիկ ապրում են թոշակով, տարին պետք է տան գույքար։ Այն դեպքում, երբ որ Նորք Մարաշում տներ կան, որ արժեն 5 միլիոն դոլար, վճարելու են 150-200 հազար դրամ։ Հասկանում եք, այդ մարդկանց տունը այդքան չարժի։ Ոնց չի կարող քաղաքապետարան ագրեսիվ ձևով, առանց մասնակցային կառավարման անել նման, եւ այն դեպքում, որ այդ քաղաքական ուժը ունի ընդամենը 9%, այն այդ 9%-ն է, սաղս տեսանք, այդ որ մանկապարտեզներով են հավաքվում, ինչ լեգիտիմություն ունեն։ Քանի որ ձեր ուժը նաև մասնակցում է Փարաքարում ընտրություններին հաղթանակ դաշինքը, ինչպես կգնահատեք ձեր Հայաստան, հայրենիք, Աստված։ Կաստավե։ Հարդավանքների եղել, ոնց որ եղավ Վանաձորում, նոր փարոսներ հույս մնացած բոլոր միասին ավետիս ենք սպասված, որ կամեր իշխանացան։ Հիմա լրիվ սպառել է իրա, ասենք էլ չեմ ասում, եթե Եվրոպա, Ամերիկա, բան այդ չակերտավոր արժեքները դեռ այդ ժողովրդավարության բաստիոնները դեռ գործում են, բնականաբար կարձագանքեն այս անգամ։ Որ Վալուդյան ինքը սիրված եւ շատ ճանաչված մարդ է այդ բոլոր եւ խոշորացված համայնքներում, բոլոր գյուղերում, եւ մենք երկու օրից մենք էլ ենք արդեն միանալու, նաեւ մենք պատրաստ ենք նաեւ որոշակի առաջարկություններ անել թե տարածքային զարգացման առումով, սկսած հասարակական տարածքներից, թե ընդհանուր վերաիմաստավորելով տալ մեր բաներ, այսինքն բոլոր գյուղերը պետք է ունենան իրենց հասարակական տարածքները, իրենց նորացված մշակութային օջախները, ռեալ եւ ամենակարևորը իրանք Փարաքար մեզ հետաքրքիր ինչով, որովհետեւ գիտեք, քանի որ ես որպես նաև քաղաքային պլանավոր պատասխանեմ, եթե Աստված մի արասցե, բայց եթե այդ օրը գա, մենք տեսնում ենք ինչքան լարված աշխարհը, Երևանը մի օր Հայաստանը մտնի պատերազմի մեջ, Երևանը մենք կարողանալ ենք նաև առաջնային պաշտպանել մոտակա, ասենք ոնց որ մոտակա քաղաքներով, գյուղերով ես չեմ պատրաստում որևէ մեկին պատերազմին, բայց մենք պետքա պատրաստենք։ Ես շատ ուրախ կլինեմ, որ Վալոդյա Գրիգորյանի նման հասիվով եւ սրտացավ եւ համայնքի համար սրտացավ մարդը ղեկավարի Փարաքար խոշորացված համայնքում։ Եվ մեծ հույսեր ունենք եւ նաև ես հաջողություն եմ ցանկանում բոլոր մեր ընդդիմադիր թեկնածուներին Գյումրիում, որտեվ Գյումրիին եւ Փարաքար ընտրությունները շատ բեկումնային են լինելու, կարծում եմ, Հայաստանի համար եւ Հայաստանի ապագայի, մոտ ապագայի համար։ Շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։